ներկայացնելու կապակցության հավաքված է, գլխավոր շտաբի գեներալ գնդապետ Գասպարյան։ Հարգելի գործընկերներ, այսօրվա մեր հանդիպման առիթը պաշտպանության նոր նախարարի Վաղարշակ Կարությունյանի նշանակումն է, և ես նախ ուզում եմ Դավիթ Տոնոյանի շնորհակալություն հայտնել այս ընթացքում իր կատարած աշխատանքի համար, նաև պարոն Հարությունյանին հաջողություններ մաղթել այս բարդ ժամանակաշրջանում պաշտպանության նախարարի կարգավիճակում գործունեություն ծավալելու համար։ Իհարկե, մենք պետք է լրջորեն վերլուծենք տեղի ունեցածը, պետք է լրջորեն հասկանանք, թե որտեղ ենք սխալվել, ինչու ենք սխալվել և ինչ պետք է անենք այդ սխալներից հետևություններ անելու համար, և ընդհանրապես մենք ակնհայտ է, որ բանակի և զինված ուժերի բարեփոխումների անհրաժեշտության առաջ են կանգնած, և այլ հարց է, թե այդ բարեփոխումները ինչ տրամաբանության պետք է ընթանան, ինչ ժամանակացույցով պետք է ընթանան, ինչ հարցերի պետք է անդրադառնան, և շատ կարևոր է, որ մենք կարողանանք մեր բանակում և զինված ուժերում եղած առողջ և մրցունակ ավանդույթները տրամաբանությունը չվնասելով կարողանանք կառուցել նոր տրամաբանություն, նոր մարտավարություն, նոր ռազմավարություն, որը հաջողությունների կբերի մեր բանակը, մեր զինված ուժերը, որովհետև մեր երկրի անվտանգության երաշխավորը հենց զինված ուժերն են, հենց բանակն է։ Պարոն Տոնոյան, ևս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Պարոն Հարությունյան, թույլ տվեք հաջողություններ մաղթել ձեզ ձեր գործունեության ընթացքում։